Արցվիկի շրջանային ու քաղաքային փուլերում հաղթող դպրոցականներն առաջիկա 3 օրերին իրենց կարողություններն են փորձելու ռազմամարզական խաղերի հանրապետական փուլում։ Մինչ մրցումների մեկնարկը մասնակիցները ծաղիկներ են խոնարել սպարապետ Վազգեն Սարգսյանի կիսանդրու առաջ։ Մեր պետության քաղաքականության հենք համարվող հենց ազգային դպրոցի գլխավոր նպատակը դա բազմակողմանի զարգացած մեր պետության շահերին համապատասխան անձի սերնդի ձևավորումն է, որին հենց ուղղված է նաև այս Արցվիկ ռազմամարզական մրցումները։ Պետականության կերպման ու պահպանման ճանապարհին կարևոր է յուրաքանչյուրի ներդրումը։ Նման միջոցառումների շարունակական անցկացման անհրաժեշտության մասին պաշտպանության ոլորտի պատասխանատուներն են խոսում։ Արցվիկ ռազմամարզական խաղերը կարևորում եմ նրանով, որ դրա անցկացման նորմացույցերը շատ մոտ են բանակային նորմացույցերին, որոնք էլ իրենց հերթին տալիս են այն ունակություններն ու հմտությունները, որոնք անհրաժեշտ են ապագա զինվորին մարտի դաշտում։ Բարձր ֆիզիկական պատրաստվածության ցուցաբերում եւ ունեցած գիտելիքների ու հմտությունների կիրառում ռազմագիտության ոլորտում մասնակից թիմերը լավագույն որակները ցուցադրելու եւ հաղթելու ակնկալիքով են հասել հանրապետական փուլ։ Առանձնակի ոգևորվածությամբ է պատրաստվել Շուշիի Խաչատուր Աբովյանի անվան միջնակարգ դպրոցի թիմը։ Հնարավորին չափավ հասցրել ենք, պատրաստել ենք, զորքը պատրաստա, մարտունակը պատրաստա առաջնային տեղի գրավելու համար։ Առաջին անգամ մասնակցում ու հույս ունեմ, որ հաղթելուն կուսային ենք առաջինը, ելի ենք մասնակցելու ու ելի առաջին տեղ ենք բռնալու։ Պատրաստվել ենք ամեն օր, անգամ կիրակի օրերն ենք հավաքվել, պատրաստվել, որ մեր Շուշին անունը պետք է պահենք։ Հանրապետական փուլին մասնակցում են Մարտակերտի, Մարտունու, Ասկերանի, Շուշիի և Ստեփանակերտի թիմերը։ Մրցութային առաջին օրվա համար հագեցած ծրագիր է նախատեսված։ Նախատեսված է 5 մարզաձևերից մրցումներ։ Առաջին օրը մենք ականատես կլինենք շարային պատրաստության և ֆիզիկական պատրաստության, ինչպես նաև ավտոմատի ոչ դրիվ քանդում և հավաքում մարզաձևերից մրցումներին։ Հանրապետական փուլը կավարտվի ապրիլի 21-ին։ Մրցումներում հաղթող ճանաչված ջոկերն ու առանձին մասնակիցները կխրախուսվեն։ Անի Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։